1975 թվականին Պորտուգալիան թոթափեց շուրջ 40-ամյա Սալազարի կիսաֆաշիստական բռնապետությունը։ Այն էլ կարողացավ թոթափել, երբ Սալազարը մահացավ։ Եվ այդ փակ երկիրը, որը Եվրոպայի ամենահետամնաց անկյունն էր, որոշեց 7 մղոնանոց քայլերով զարգանալ։ Եվ առաջին քայլերից մեկը, որն այնտեղ ժողովրդավարական իշխանությունները կատարեցին, դա այդ հաղորդակցության հնարավորությունը բացելն էր։ Պորտուգալիան մեծ կայսրություն էր նախկինում եւ դարձել էր ուղղակի կրկնեմ Եվրոպայի հետամնաց անկյունը։ Եվ առաջինն ինչ արեցին, անգլերենի ուսուցման պետական ծրագիր իրականացրեցին 5-ից 7 տարի ժամանակաշրջանում, որպեսզի պորտուգալացիները տիրապետեն անգլերենի եւ հաղորդակցվեն աշխարհի հետ։ Ինչ ենք անում մենք։ Մեզ մոտ անգլերեն սովորում են փող տալով ուսուցիչներին, պետությունը չի հետաքրքրվում կսովորեն թե ոչ, բայց ռուսերենը համարվում էր պարտադիր։ Ինչով էր պարտադիր։ Եվ ինչու է պարտադիր։ Ով է ասել, որ պարտադիր է այն էլ հիմա, երբ ռուսերենը պետք է միայն ՌԻԱ Նովոստի կարդալու, մեկ էլ Սիմոնյան Մարգո լսելու համար։ Եվ դրա համար Ռուսաստանն է փող տալիս, որ մենք շարունակենք սովորել ռուսերեն։ Մինչդեռ պետությունը այլ քաղաքականություն պետք է վարի, հենց հաղորդակցությունը հայերի, հայաստանցիների աշխարհի հետ պահպանելու համար։ Աշխարհը հաղորդակցվում է անգլերենով։ Առաջ գնալու լեզուն է դա։